Bu arada isim meşgul terörde aslında. Eşim midasıyla rastlıyorum en kuramı çeyin karına. Vahtu atayın ki tovel. Sır xosalı en kuramı tarama banakan gortuğu tümleriç. Şap pok, şat karç aselim. İnce ayrıyan tutana merkezlüm tarama banakan gortuğu tümle. Ve tekten ekek avli xor oynakları veren te inç oynaklar kan, inç yamara drama banakan gortu olsun. Üç deseki drama banakan gortu olsun kan. Desek olamın. İnç yamara drama banakan gortu olsun. Yete menk unenk, örnek inç hoş drama banakan payman. Ayın tadırınk inç hor if payman unenk. Որ նրանում պետք է մեկից ավել պայման ստուգվի, այսինքն մի պայմանի մեջ պետք է մի քանի պայմաններ ստուգվեն, այսինքն ինչ-որ կերպով խմբավոր ենք այդ պայմանները, ենթադրենք ունենք ինչ-որ x թիվ ու պետք է նրա համար ստուգվի, արդյոք այդ թիվը մեծ է, օրինակ 0-ից ու փոքր է 10 թվից, այսինքն ինչ-որ հատվածում է, 0-ից 10 հատվածում է, չէ՞ գտնվում։ Այսինքն դա մի պայմանով շատ ավելի վատ կլինի ստուգել անընդհատ իր մեջ գրել։ Դրա համար կան տրամաբանական գործողություններ, որ մենք շատ հանգիստ կարողանք հեշտ ստուգել այդ պայմանները։ Եկեք սկզբից նայենք գործողություններ բիթերի հետ, հետո նոր կնայենք տրամաբանական գործողությունները։ Որում տեսեք, ինչ հայտնի ներկայացնում գործողությունները բիթերի հետ, մենք իմանանք։ Տեսեք, առաջին տիպը բիթային գործողությունների տրամաբանական կամ կարելի ասել, դա բիթային ևնա կամ կոնյուկցիա, ինչ են ասում։ Իրա նշանը end նշանն է։ Եվ տեսեք, եթե օպերանդներից մեկը ընդունում է 0 արժեք, այսինքն բիթային ինչ է նշանակում, որ ստուգվում են թվի բիթերը, չէ՞, այսինքն գործողություն գործում ենք թվի բիթի հետ, այսինքն եթե մեզ մոտ երկու թիվն է, նրա բիթը 1-0-ն է, չէ՞, օրինակ երկուական համակարգում 1-0-ն է, այսինքն նրա բիթերն են 1-ն ու 0-ն, չէ՞, կախված նրանից, թե քանի բայթ է այդ թիվը։ Այսինքն եկեք նայենք, եթե հիմա ունենք, տեսեք ասում աստեղ, եթե օպերանդներից մեկը ընդունում է 0 արժեք, ապա ամբողջ արտահայտությունը ընդունում է 0 արժեք, հակառակ դեպքում 1։ Տեսեք, 21-րդ տողում, 22-րդ տողերում հայտարել ենք, թե ինչ գործողություններ կարող ենք անել։ Այսինքն, տեսեք, եթե սրանք բիթեր են, ըստ թվերը, ուրեմն հետևելն է գործողությունները։ 0 և 0 կլինի 0, 0 և 1 կլինի 0, 1 և 0 կլինի 0, և միակ դեպքը, որ մեզ կվերադարձնի 1, դա 1-ը և 1-ն է, այսինքն 1 և 1 կլինի 1։ Եկեք օրինակի վրա նայենք, տեսեք, 24-րդ տողում առաջին օպերանդին վերագրել ենք 16-ական համակարգում 4 թիվ, չէ՞, տեսեք, նրա երկուական ներկայացումը հետևյալն է, 1, 1, 1, 1, 1, 0, 1, 0, տեսեք, քանի որ մեր փոփոխականը բայթ տիպի է, այսինքն նրա բիթերի քանակը կլինի 8, չէ՞, այսինքն ստացանք, տեսեք, այստեղ 8-ը բիթ։ Նույն կերպ 25-րդ տողում հայտարել ենք երկու թիվը, նորից տեսեք, 16-ական համակարգով ենք գրել, և 25-րդ տողում տեսեք, նորից հայտարել ենք, նրա երկուական ներկայացումը կլինի հետևյալը, 0-ներ և 1-0, չէ՞, ամենավերջինը։ Ասեմ, ուրեմն բիթերի հաշվարկը սկսվում է աջից ձախ, այսինքն սա ամենաառաջի բիթն է, սա ամենավերջի բիթն է, այսինքն հաշվարկը սկսվում է աստեղից, 0, ինդեքսը 0-ն է, սա 7-րդը կլինի, այսինքն 0-ից 7, հակառակ կարգով։
Խիա այդպես, եթե գիտեք թիվը 2 ական համակարգի բերել, չէ, եթե մնացորդով անընդհատ բաժանում ենք, ստանում ենք, հետո թիվը վերցնում ենք, հակառակ ենք գրում։ Եթե չգիտեք, կաշխատեք դրանք նայեք, տենց բաների վրա չեմ խորանալու, շատ պարզ են դրանք, ինտերնետում թե կուզ Google-ում նայեք, ինչպես թիվը բերել 2 ական համակարգի, այսինքն ձեռքով գրել, ոչ թե կալկուլյատորով, այլ ձեռքով գրել։ Ինտերնետում շատ այդպես բաներ են։ Եվ տեսեք, հիմա 27-րդ տողում մենք int տիպի result-ին վերագրում ենք operand 1, bit-ային գործողություն և operand 2։ Այսինքն, գործողությունները լինելու են այս երկուսի bit-երի հետ։ Տեսեք ինչ է լինելու։ Մեզ մոտ պատասխանը ստացվեց նորից 2 ստացվեց։ Տեսեք ինչ է լինելու։ Վերցնելու եւ համեմատելու է bit-երի իրար հետ։ Այսինքն 1 եւ 1 կլինի 0, չէ՞։ 1 եւ 0, գնանք 1 եւ 0 կլինի 0, 1 եւ 0 0, 1 եւ 0 0, 1 եւ 0 0, առաջին 4 բիթը վերջացրեցինք, հիմա տեսեք երկրորդ 1 եւ 0 0, այստեղ ստացանք 0 եւ 0 0, 1 եւ 1, այստեղ կստանանք 1 եւ 0 եւ 0 նորից կլինի 0, այսինքն այստեղ նույնն է, որ մենք գրենք նորից այստեղ 2, չէ՞, նույն բանն է դեմ։ Տեսեք, 2 bit-ային, 2 փոփոխականների վրա կատարեցինք bit-ային գործողություն եւ ստացանք ինչ որ նոր արժեք։ Նեմ էկրանին տպեցինք պատասխանը։ Հիմա եկեք նայենք տրամաբանական կամ bit-ային կամը կամ disjunction, իրեն նշանը միահ տենց ուղիղ գիծնը։ Հենց այս դեպքում սենց հետ օգնան մեզ մեկ ընդունում է մեկ արժեք, ապա ամբողջ արտահայտություն ընդունում է մեկ արժեք։ Այսինքն 40-րդ տողում մենք byte տիպի օպերանդ 1-ին հայտարել ենք 2 թիվը, նորից 16-ական համակարգում ենք գրել։ Նորից նա 2-ական ներկայացում է սա, չէ՞։ Եվ 41-րդ տողում օպերանդ 2-ին վերագրել ենք 1 արժեքը, նրա 2-ական ներկայացումը հետևելն է։ Եվ արդեն result-ի մեջ կատարել ենք հետևյալ bit-ային գործողությունը, operand 1 կամ operand 2։ Այսինքն նորից կվերցվի operand 1-ի 2-ական ներկայացումը, կվերցնի operand 2-ի 2-ական ներկայացումը եւ նրանց հետ կկատարի bit-ային կամ գործողությունը։ Այսինքն 0 կամ 0 0, 0 կամ 0 0, 0 կամ 0, 0, այստեղ բոլորը 0 կլինեն, չէ՞, առաջին 4-ը տեսեք։ Հիմա այստեղ 0 կամ 0, 0, 0 կամ 0, 0, 1 կամ 0, 1, 0 կամ 1, 1։ Այսինքն, ինչ ստացվեց, եթե օպերանդներից մեկը ընդունում է 1 արժեքը, ապա ընդհանուր պատասխանը կլինի 1։ Եվ տեսեք, արդեն եթե մենք նայենք իր 10-ական համակարգում կամ 16-ական համակարգում, չէ՞, 16-ական համակարգ 0x03։ Եվ նորից էկրանին տպել ենք պատասխանը։ Ահա, տեսեք, հաջորդ bit-ային գործողությունը բացառող կան XOR, այնպես են ասում։ Կամ ես նշանն է, հա, սելակ տիպի վերև։ Ուրեմն հետևալն է սրա սահմանումը, թե երկու օպերանդներ ընդունում են նույն արժեքը, ապա վերադարձնում է 0, եթե ընդունում են նույն արժեքը, ապա կվերադարձնեն 1։ Ուրեմն ոչ թե նույն արժեքը, տարբեր արժեքներ։ Չեն ընդունում նույն արժեքը, ապա կվերադարձնի 1։ Այսինքն տեսեք ինչ կստացվի. 0 XOR 0 կլինի 0, 1 XOR 1 կլինի 0, այսինքն եթե 2 bit-երը նույն արժեքն են վերադարձնում, իրենց ընդհանուր ինքնին կվերադարձնի 0 արժեք։ Եվ 1 XOR 0 1, 0 XOR 1 1։
Իսկ ինչ է ստեղ ստացվում, ստացվում այն, որ այս դեպքում տեսեք բոլոր ամեն ինչ պետք է համընկնի իրար հետ, այսինքն պետք է բոլորը նույնը լինեն, որ ենթադրենք վերադարձնի ինչ-որ մի բան, մեր դեպքում սխալ է վերադարձնում, այսինքն բոլոր բիթերը պետք է նույնը լինեն, որ ինչ-որ ինչ-որ պատասխան ստանանք, մայական չէ բանին է, սխալ է թե ճիշտ է։ Տեսեք, 59-րդ օղում օպերանդ 1-ին վերագրել ենք 3 թիվը, նրա երկուական ներկայացումը, եւ 60-րդ օղում օպերանդ 2-ին վերագրել ենք 1 թիվը, եւ տեսեք արդեն XOR գործողությունը, bit-ային XOR-ը տեսեք կլինի հետեւյալը։ Այս բոլորը նորից կլինեն, չէ՞, առաջին 4-ը տեսեք։ Առաջին 4-ը կլինեն 0, որովհետեւ եթե 2-ը նույնն են, վերադարձնում է 0։ Եթե նայենք արդեն այս 4-ը, առաջին 2-ը կլինեն 0, տեսեք, սա կլինի 1, որտեղ իրարից տարբեր են, չէ՞, 1 XOR 0, 1, եւ այս մի տողում արդեն նորից կլինի 0, որտեղ 2-ն էլ 1 են։ Այսինքն նորից ստացանք այս դեպքում նույն 2 թիվը։ Ասեմ, ինչ դեպքում կարա օգտագործվի XOR-ը, տեսեք, ենթադրենք ինչ-որ համակարգ կա, որ եթե դու մուտք ես անում այդ համակարգ, ինքը քեզանից պահանջելու է համ, օրինակ, մատնահետք, համ, չգիտեմ, աչքով ստուգելու կամ Face ID-ով, ինչ-որ այդ կարգի մի բան, այն դեպքում պետք է բոլոր պարամետրերը համընկնեն, ենթադրենք։ Ենթադրենք մինչև 2-ն էլ նույն արժեքը չլինի, մեզ պետք է օրինակ նույն արժեքը լինի, որ վերադարձեն, իսկ նույն մարդու համար պետք է լինեն, ինչ-որ մեկի համար։ Ինչ-որ այդ կարգի օրինակ, հա։ Իսկ պետք է բոլոր բիթերը, որ պարամետրերը պետք է համապատասխանեն, որ նոր օրինակ չգիտեմ, հեռախոսի բլոկը բացվի, հա, օրինակ ասենք։ Ну да, ավելի ցածր մակարդակում է օգտագործվում։ Գիտնանք հիմա հաջորդ դրամաբանական գործողությունը, որը կոչվում է bit-ային ժխտում, կամ ասում են նոթ, իր նշանը tilde-ն է, tilde-ն նշանն է։ Այսինքն եթե ունեմ 0, ժխտեմ կլինի 1, եւ ունեմ 1, ժխտեմ կլինի 0։ Այսինքն եթե bit-երը կազմված են 0-ներից ու 1-երից, եթե շղթում եմ ընդհանուր արտահայտությունը, 0-ները դառնում են 1-եր, 1-երը դառնում են 0-ներ։ Լսեք, եթե ես տեղ ունեմ 0-ում, չէ՞, 0-ի 0-ում բոլորը 0 են։ Եթե շղթեմ, կլինի 1։ 1-ի ներկայացումը սա է, չէ՞։ Եթե հիմա ես այդ 1-ը շղթեմ, այս դեպքում կնենք, եթե 0-ն ժխտեմ, տեսեք, եթե ես 0-ն ժխտեմ, ça 1-ն է։ Ժխտեմ կստանամ հետևելը, այսինքն 0-ները կդառնան 1-եր, 1-երը կդառնան 0-ներ։ Այսինքն եթե այստեղ գրած է 1-ը, այդ դեպքում ես կստանամ 255-ը, հա, օրինակ։ Բոլորը 1, բոլորը 1 միած 0, 255-ը ենթադրենք։ Դեսը 75-րդ տողում մենք ունենք 1 թիվը եւ ռեզալտի մեջ արդեն պահում ենք օպերանդ 1-ը ժխտած։ Իսկ այնտեղ ինչ որ կա, բոլորը կժխտվեն։ Եվ կտպենք էկրանին նորից։ Սա bit-ային ժխտումն է։ Դեսեք ունենք թիվ, կարող ենք թվի թվանշանը փոխել։ Այսինքն եթե ունենք ինչ-որ bit-ային, հա, 4 թիվ ունենք, որը վերել են երկուական համակարգի, եւ այդ երկուական համակարգում փորձում ենք նրա նշանը փոխել, այսինքն ինչ-որ պլյուս a թիվ ունենք, ուզում ենք նրա նշանը փոխել, ստանում ինչ-որ մինուս a թիվը։ Տեսեք ինչպես է կատարվում 80-րդ օղում, եթե ուզում ենք ստանանք պլյուս a-ից մինուս a-ն, տեսեք թիվը ժխտում ենք եւ նրան գումարում ենք 1։ Այսինքն 1 գումարելով այս bit-ին, ամենա առաջի bit-ին, հա, այնտեղ նշանը կփոխենք իրեն։
Եվ նույնձև հակառակը մինուսից պլյուս, մինուս թիվը շղթում ենք սկզբից, գումարում ենք 1 եւ կստանանք պլյուս թիվ։ Տեսեք, հիմա փորձենք 3 թիվը շղթել, 3 թվի, տեսեք, փորձենք ստանալ նրա բացականը։ Տեսեք, եթե մենք օպերանդ 1-ը առաջին գործողությունով շղթենք եւ ողանենք ինչ-որ ռեզալտի մեջ, տեսեք, մենք ունենք սա, կստանանք սա, չէ՞, 0-ները կդառնան 1-եր, 1-երը կդառնան 0-եր։ Եվ 94-րդ տողում ռեզալտը 1-ով մեծացնում ենք։ Ինչ հանում, երբ որ ռեզալտը 1-ով մեծացնում ենք, պատկերացրեք այսինչ տակից այստեղ գրում եմ 1 այսինչ։ Գումարման նշան ենթադրենք։ Եվ տեսեք, այստեղ կգումարվի 0-ին 1-ը, եւ մնացածը նույնձեւ կգրենք։ Այսինքն մենք ստանանք այս թվի բացականը։ Ինչու՞մ է պետք բիթային գործողությունները շատ հաճախ գործողությունները բիթերի հետ շատ ավելի արագ աշխատում, քան սովորական թվերի հետ։ Այսինքն, եթե համեմատվում են բիթերը, այսինքն համեմատվում են ավելի ցածր մակարդակում, այդ դեպքում շատ ավելի էֆեկտիվ է լինում ժամանակի առումով, պատճառներից մեկն եմ ասում ես։ Այսինքն մարագության առումով շատ ավելի հարմար է։ Նույն ինքը, թե օրինակ բերեմ, թե դրանք զույգ ու կենտ որոշելը, հա, տեսեք, եթե թիվը զույգ է, նրա ամենաառաջի բիթը, այսինքն սա, ինքը պետք է 0 լինի։ Եթե կենտ է թիվը, ունա այս բիթը պետք է 1 լինի։ Ու շատ ավելի հարմար է այդ բիթերում ստուգել, քան սովորական թվերի համար։ Այսինքն դա ավելի օպտիմալ տարբերակ է։ Կգնանք առաջ։ Տեսեք, այստեղ բիթային տրամաբանական գործողություններ ենք մի փոքր արել։ Ինչա, 11-րդ տողում հայտարել ենք byte տիպի ափոփոխականը, չէ՞, եւ նրան վերագրել ենք։ Տեսեք, 16-ական համակարգում F0, չէ՞, նրա 2-ականը, տեսեք, եթե մենք նայենք, եթե չեք կարողանում հաշվել, տեսեք, եթե չեք կարողանում հաշվել, կարող եք կալկուլատորից օգտվել։ Տեսեք, այստեղ բոլոր կա 2-ականը, այստեղ 16-ականը, 10-ական համակարգում։ Եթե մենք գրենք ենթադրենք, տեսեք, 2, տեսեք, սա կունենանք 2-ականում։ Եթե ենթադրենք գրենք 16, այս տիպի մի բան, օրինակ տեսեք 16-ական համակարգում մենք sense մի բան կունենանք։ Այսինքն կալկուլատորով է շատ արագ կարող հաշվել։ Դրանք կարող եք դեկուս, եթե տեսեք 2-ական համակարգում նայենք այս թիվը, 2-ական համակարգում նայենք, օրինակ 1 1 1 1 0 0 0 0, տեսեք, դացանք F0-ն, այսինքն այստեղ թիվը գրած է 16-ական համակարգում։ Տեսեք, եւ 12-րդ տողում հայտարել են 2 թիվը, որի, չէ՞, 2-ական ներկայությունը սա։ Այս ինչ եմ ես օրինակը գրել, տեսեք, այստեղ մեր ֆորմատ կա 0x, այլի եմ ասել, այս օրինակով նույնպես ասում, կան էկրանին տպելու տարբեր ֆորմատներ, ընդհանրապես ինչ որ մի թղթ ցույց տալու,
Կոնկրետ սա 0x ցուցադրելի 16-ական համակարգում։ Տեսեք, եթե ես ես ծրագիրը աշխատացնեմ։ Տեսեք, ես թվերում ունենալով 16-ական համակարգում։ Սա վրա տեսեք, կարելի է բիթային գործողություն եւ նորից տպել եմ էկրանին։ Նորից ստեղարել եմ բիթային կամ ստեղարել եմ բիթային եւ այսինքն 0x-ը ինքը տպում է 2-ական 16-ական համակարգում։ Եթե ես գրեմ 0 ստեղ եւ տպեմ էկրանին, ես կստանամ, տեսեք, այդ թիվը 10-ական համակարգում։ Ինքը շատ հարմար է, կարող եք օգտագործել, նայեք այդ ֆորմատները, շատ տարբեր ձևի ֆորմատներ կան։ Աշխատեք դրանք նայեք, իմանաք։ Տեսեք, եկեք նայենք բիթային գործողություններ բացառող կամի հետ։ Տեսեք, 12-րդ տողում նոմի U-short տիպի փոխականին, քանի, տեսեք, քանի բայթեր U-short-ը, դա չեք հիշում, հերթականություն հիշեք։ Տեսեք, բայթ ու կա short, չէ՞։ Բայթը մի բայթ է հենց ինքը, այսինքն 8 բիթը, short-ը արդեն 2 բայթը, չէ՞։ Այսինքն 16 բիթից, եթե նույնիսկ չեք հիշում, գնացիք իր ԱՄՆ-ի վրա, այսպես տեսեք, կարող եք անել եւ go to definition, եւ տեսեք, այդտեղ կտենաք maximum value-ն 0-ից, տեսեք, ինչու՞ մոտ 65535, խիա 0-ից սկսում, որտեղ այդտեղ u int-ը չէ, այսինքն unsigned int, այսինքն ինքը առանց նշանի է, այսինքն միայն դրականներն են այդտեղ, չէ՞։ Տեսեք, u int իրանը short-ը, չէ՞, ինքը որպես օրիգինալ իրանը u int-ն, այսինքն .net framework-ում որպես ստրուկտուրա իրանը u int-ը, այս որ գրած է short, էսի Visual Studio-ի հարմարանքը, այսինքն պետք է գրածա նրա համար, որ ավելի հարմար լինի, որ ամեն անգամ չգրես, չգիտեմ, u int 16, u short ավելի հարմար է։ Իսկ .net framework-ում գրադարաններում որպես u int, այսինքն այնտեղ չկա u short հասկացողություն։ Եվ տեսեք, 16 նշանակում է 16 byte, 16 bit կներեք։ Այսինքն այս թիվը 0-ից մինչև 2-ի 16 աստիճան հանած 1, այդ թիվն է։ Այսինքն u short-ը իր հիշողության մեջ կարող է տեղավորվի 0-ից մինչև 2-ի 16 աստիճան հանած 1, որը կստացվի այդ թիվը, ինչ որ գրած էր։ Եվ տեսեք, 13-րդ տողում char տիպի փոփոխականին հայտարարել եմ a սիմվոլը։ Տեսեք, հիմա 15-րդ տողում էկրանին տպել եմ, թե ներկա պահին սիմվոլը ինչն է, տեսեք, սիմվոլը, C սիմվոլը եւ նրա կոդը։ Կոդը, այսինքն արդեն սա ենք նայում, տեսեք, 1x 16-ական համակարգում, չէ՞։ Տեսեք, այստեղ կա size of bar-ը, որ ինչ անում, որը վերցնում է տարված փոփոխականի չափս, այսինքն թե հիշողության մեջ ինքը ինչքան է զբաղեցնում։ Տեսեք, եթե մենք նրան բազմապատկենք 8-ով, այսինքն ենթադրենք այստեղ char-ը, ենթադրենք բաղմաճը 2 բայթ, կգտնի 16, չէ՞։ Այսինքն կունենանք 16 բիթ, այսինքն չափը կունենանք բիթով։ Տեսեք, եթե մենք այստեղ աշխատացնենք, եւ նայենք ամենաառաջինը, տեսեք, ներկա պահին սիմվոլը, տեսեք, անա, նրա կոդը 41-ն, այսինքն այս թվի կոդը 41-ն է։ Սիմվոլի չափը, տեսեք, ան հավասար է 16 բիթ։ 16 բիթ, այսինքն տեսեք, size-ով, վերցրեց size-ով char, հաշվեց, թե char-ը հիշողության մեջ քանի byte-ը ահում, ունեցան 2 byte, չէ՞, եւ բազմապատկեցինք 8-ով եւ ստացանք, թե քանի bit-ը արդեն։ Տեսեք, նույն կերպ մենք կարող ենք նրան encrypt անել եւ decrypt անել։ Տեսեք, եթե մենք նրան encrypt անենք, այսինքն վերցնենք մեր ցեփոփոխականը, բերենք նրան նորից char-ի եւ այս երկուսը իրար հետ x-որ անենք, այսինքն մենք
կոպիտ ասած մենք իրան փոփոխեցինք, մենք նրան մեջ ուրիշ արժեք պահեցինք, այսինքն եթե ես ուզում եմ ինչ-որ կոդ սիմվոլ ունեմ, որ չեմ ուզում հենց այդ սիմվոլը լինի, այն ինչ-որ կոդ լինի, հա, իր տեղը ինչ-որ կոդ լինի, ես x-որ կանեմ այդ երկուսի իրար հետ ու ինչ-որ ուրիշ կոդ կստանամ, բայց գիտեմ, որ դա a սիմվոլի ինչ-որ կոդն է, հենց ասած։ Տեսեք, հիմա ստեղ եթե նայենք սիմվոլի կոդը, չէ, ինչ-որ ես ստացանք։ Այս դեպքում նրա կոդը կոդային հասակում արդեն C9-ը կլինի, լրը ուրիշ բան կլինի։ Եվ եթե ես հետ եմ ուզում ստանամ այդ encrypt արածը, այսինքն ինչ-որ բանալի ունեմ, չէ, ինչ-որ key-ը, որ ես չեմ ուզում, որ ինքը այդ key-ը երևա, այլ ուզում եմ, որ ինքը ինչ-որ մի ձևով շիֆրով կլինի, նոր պահվի ինչ-որ, չգիտեմ, բազը։ Ես այդ դեպքում կարող եմ հետևել ձևով շիֆրով կանեմ իրան։ Այսքան encrypt-անամ այս եղանակով։ Հիմա ենթադրենք, ես ուզում եմ հետ ստանամ այդ իմ փոփոխականը։ Տեսեք, մենք C-ի մեջ ենք, չէ՞, պահել։ Նույն եղանակով ես նորից նրա հետ անում եմ նույն գործողությունը, այսինքն C-ն ունեմ արդեն, C-ի մոտ ուրիշ բանա, չէ՞, եւ նրա հետ X-որ եմ անում, ես իմ S-ը։ Տեսեք, եթե ես այդ նույն գործողությունը անեմ, կստանամ արդեն, տեսեք, այդտեղ ապակոդարված սիմվոլ, տեսեք A եւ նրա կոդը կոդային հասակում 41։ Այսքան ինչ ստացվեց, եթե ես ունեմ ինչ-որ մեծ սիմվոլ, ընդհանրապես ինչ-որ մի հատ, չեմ շուտ, ընդհանրենք login, թեկուզ username, password ունեմ։ Ես չեմ ուզում, որ բազայում, ընդհանրենք լինի հենց username-ը ու password-ը սպայ, կամ ինչ-որ մի հագուսակում չեմ ուզում, որ username-ը password-ը սպայ, այլ ուզում եմ ինչ-որ մի կոդով պահի, իրականում հա, sense չեն անում, սա շատ պարզ տարբերակ է, ինձ բան չեն անի, էլի, սա շատ հեշտ կլինի ջարդելը։ Բայց եթե ուզում եք, որ հենց սիմվոլը չպահվի, կամ հենց username-ը password-ը չպահվի, կարող եք ինչ-որ այսպիսի գործողություն անել, ոչ միայն XOR-ով, կամ այնքան բիթային գործողությունով կարող եք անել եւ ուրիշ մեծ սիմվոլ ստանալ եւ այդ սիմվոլը ինչ որ մի կերպ պահել, նա իրականում դասման չեն անում, բայց զուտ որպես օրինակ որ պատկերացնենք թե ինչպես կարող եք օգտագործել նրան։ Եվ տեսեք, այդ 1x-ը ուրիշ չէ, լինի այսրա 16-ական ներկայացումը։ Մի բարքեն ծանոթնենք հաջորդ օրինակին։ Այնտեսեք, հիմա հաջորդ օրինակ եկեք նայենք, արդեն եկեք նայենք տրամաբանական գործողությունները։ Տեսեք, 12-14 տողերում հայտարարեն դիալեկտիկի bool տիպի փոփոխականներ, որոնց սկզբնական արժեքներ ենք տվել force-ը։ Դասեք, եթե չգիտեք թե որն է default արժեքը, օրինակ ինչ որ տիպի համար, ասես բան կարող եք անել default, ինքը ավտոմատ կվերցնի այն default արժեքը, որը կա bool տիպի համար։ Ընդդեմ ես այդպես ցած չեմ կարող անեմ, իհարկե։ Բոլի մեջ 0 չեմ կարող պահեմ։ Տեսեք, հայտարարեցի ես երկու փոխանակը, եկեք նայենք թե ինչ տրամաբանական գործողություններ կա։ Տեսեք, նա բիթային գործողություններ մի end-ը, չէ՞, մի նշանը, դա բիթային գործողություններ, սա արդեն տրամաբանական գործողություն է։ Եկեք հիմա նայենք։ Ասեք 14-րդ տողում, չէ՞, կոմենթում հայտարել ենք տրամաբանական եւ գործողություն, երկու հատ end նշան։ Ինչ այն իրանից ենթադրում տրամաբանական եւը, ասեք եթե մենք ունենք երկու օպերանդներ, որոնցից մեկը false արժեք ընդունում, ապա ամբողջ արտահայտությունը վերադարձվում է false արժեք։ Եվ ընդհանրապես, եթե ունենք ինչ-որ տրամաբանական գործողություն, ապա նա վերադարձնում է միայն true կամ false, այսինքն ինքը արտահայտությունը կամ ճիշտ է, կամ սխալ է, ուրիշ տարբերակ չկա։
Այս կենտես ինչ-որ մի արտահայտություն եմ անում, չէ, ենթադրենք ասում եմ, իմ մեքենան կարմիր է, ենթադրենք, այսքան կա երկու տարբերակ, չէ, ես կամ ճիշտ ասեցի, կամ սխալ ասեցի, ուրիշ տարբերակ չկա, այսինքն նույն կերպ տրամաբանական գործողությունները իրանցից ենթադրում են արտահայտություն, որը կարելի կամ ճիշտ, կամ սխալ. Եվ տեսեք ինչ կարող է լինել, տեսնենք, եթե false, երկու տրամաբանական գործողությունը false են, ապա նրանց տրամաբանական և գործողությունը կվերադարձնի false, նույն կերպ false and true կլինի false, true and false կլինի false, եւ միակ դեպքը, երբ որ երկուսն էլ ճիշտ են, ընդհանուր կվերադարձնի true արժեք. Փոքրիկ օրինակ, տեսեք, օպերանդ 1-ը true, օպերանդ 2-ը false, և նրանց տրամաբանական և գործողությունը կլինի false. Սա կոչվում է կոնյունկցիա, արդեն հիմա գիտենք դիզյունկցիան ինչ է, տրամաբանական կամ արդեն երկու հատ ուղիղ գիծն է իրա նշանը, եւ ցենց է, թե օպերանդներից մեկը վերադարձվում է true արժեք, ապա ամբողջ արտահայտությունը կլինի true, այսինքն մենակ միակ դեպքը երբ որ կլինի false, եթե երբ որ երկուսն է false լինեն, չէ՞, այսինքն եթե false կամ true կլինի true, true կամ false true, true կամ true true, եվ միակ դեպքը false կամ false կլինի false, ասա տրամաբանական կամն էր, հիմա կգնայինք բացառող կամը, այս դեպքում արդեն x or x or, եվ նույն տրամաբանությամբ աստեղ աշխատում, տեսեք, եթե օպերանդներից օպերանդները նույն արժեքն ունեն, չէ՞, տեսեք, եթե false false, ուրեմն վերադարձնում են false արժեք, եթե տարբեր արժեքներ ունեն օպերանդներով, ապա նրանց տրամաբանական գործողությունը կվերադարձնի true արժեք, այսինքն տեսեք, false and false կլինի false, false and true կլինի true, true and false կլինի true, եւ true and false, այնտեղ չկանեք x or կլինի true, x or true կլինի false. Եվ ես մեկ գործողություն, տրամաբանական ժխտումը not, այդ բացականչական նշանն է, այսինքն եթե ունեմ true, ինչ-որ արտահայտություն, որը true է, եթե ես նրան ժխտեմ կլինի false, եթե ունեմ false, ինչ-որ արտահայտություն, եթե ես նրան ժխտեմ կլինի true. Սրանք շատ պարզ են, շատ հեշտ են. Դեսեք ինչպես օգտագործենք օրինակ տրամաբանական գործողությունները, եւ եկեք նայենք, թե ընդհանրապես ինչ հերթականությամբ են, ընդդրենք S-if պայմանի մեջ կատարվում գործողությունները. Դեսեք 10-րդ տողում հայտարարել են 3 հատ ինտ տիպի փոփոխական A, B եւ X, եւ նրանց ինչ-որ արժեքներ են տվել, եւ տեսեք, մենք 13-րդ տողում տեսեք հայտարարել ենք, եթե x-ը գտնվում է AB հատվածում, այսինքն եթե a-ն փոքր է x, չէ, եւ x-ը փոքր է b, ասենք մենք ստեղ ունենք, որ a-ն փոքր է b-ից, չէ, մենք ունենք սկզբնական արժեքը, եւ հետ ստուգում ենք, եթե a-ն x-ը AB հատվածում է, ուրեմն շուտ մի բան թոթոպի, հակառակ դեպքում եթե թոթոպի true, հակառակ դեպքում թոթոպի false. Եկեք հիմա նայենք, թե ինչ հերթականությամբ կատարվում գործողությունները, տեսեք, չի կատարվում այն ձախից աջ, տեսեք, այսպես է կատարվում, ստուգվում է այս պայմանը, եկեք դեպականենք, տեսեք, եթե ես գնամ առաջ, ստուգվում է այս պայմանը, ստուգվում է այս պայմանը, եւ վերջում կատարվում է նրանց տրամաբանական եւ գործողություն, այսինքն ենթադրենք ստեղ ունենք true, չէ, ստեղ էլ ունենք true, վերջնական այս երկուսը իրար հետ համեմատում արդեն,
Ստանան գտրուվի ընդհանրակ։ Եվ կմենանք առաջորդեն։ Կտպենք եկրանին տրուվ, չինքն գործողություն էրդականությունը սայլ։ Ստուգվում են այս երկու պայմանները, նոր կատարվում են նրանց տրամաբանական ինչ-որ գործողություն։ Եկեք տեսեք, նայենք բիթային տեղաշարժեր մի փոքր։ Տեսեք, եթե ընդեք տեսեք, 11-րդ տոմ հայտարել ենք ինչ-որ փոփոխական byte տիպի և նրան վերագրել ենք 81 արժեքը։ Եվ նրա երկուական ներկայությունը սա է։ Տեսեք, ես եթե կատարեմ բիթային տեղաշարժ, չէ՞, եթե ես, տեսեք, մինչև տեղաշարժը ունեմ այս արտահայտությունը, չէ՞, օպերանդ, չէ՞, օպը։ Իսկ որ ես տպեմ այս էկրանին, կստանամ հենց այս թիվը։ Հիմա եկեք նայենք տրամաբանական բիթային տեղաշարժում դեպի ձախ։ Ինչ է կատարվում բիթային տեղաշարժի ժամանակ։ Տեսեք, եթե ես գրում եմ այսպես, գիտնացա սպանանք, այդպես, պրեզենտացիայի բան չունեմ, որ ցույց տամ վրան։ Տեսեք, 16-րդ տողում մենք օպերանդին վերագրում ենք նույն օպերանդը և երկու բիթով տեղաշարժում ենք դեպի ձախ։ Տեսեք, ինչ է կատարվում այս դեպքում։ Եթե ես ունեմ ինչ-որ թիվ, տեսեք, ունեմ ինչ-որ A թիվ, և նրան փորձում եմ տեղաշարժել դեպի ձախ ինչ-որ X բիթերով, տեսեք, եթե դրանք ստեղ ինչ-որ թիվ ա գրած, չէ, ինչ-որ թիվ ա գրած, դրանք 1, 1, 0, 1, 0, 0, 1, 0. Տեսեք, եթե ես թիվը տեղաշարժում եմ դեպի ձախ ինչ-որ X բիթով, ենթադրենք ես մեր X-ը 2-ը, 2 բիթով, տեսեք ինչ աստեղ կատարվում, այս 2 բիթերը ճնջվում են, կոպիտ ասես դուս են թռնում դիապազոնից, և այստեղ ավելանում է 2-0. Եվ մենք ունենում ենք ինչ-որ թիվ։ Տեսեք, եկեք ստուգենք, օրինակ, առաջինի վրա։ Տեսեք, ինչ ստացվեց իմ մոտ։ Ես ունեի 81 թիվը, չէ՞, նրա երկուական ներկայացումը սա էր, 1000001։ Ես 81 թիվը 2 բիթով տեղաշարժում եմ դեպի ձախ։ Ինչ կատարվեց իմ մոտ։ Վերջին 2 բիթերը, տեսեք, 1-0, չէ՞, իմ մոտ դուրս են գալիս այդ դիապազոնից, այսինքն դուրս են գալիս 8 բիթից, չէ՞, 2-ը դուրս թռան։ Եվ աջ կողմից, տեսեք, եկանք աջ, չէ՞, 2 կողմ, աջ կողմից այս 2-0-ն ավելացնում ենք։ Այսինքն մենք ստացանք լրիվ նոր թիվ, ստացանք 4 թիվը։ Տեսեք, եթե հիմա նույն կերպ, եթե մենք փորձում ենք այս նոր ստացված թիվը, չէ՞, ունենք այս թիվը, չէ՞, ենթադրենք, ինչ-որ թիվ աստեղ, փորձում ենք 1 բիթով, ենթադրենք նորից ստեղ A թիվն ենք ստացել, ինչ-որ A թիվ, և հիմա այս դեպքում արդեն փորձում եմ, օրինակ նորից 1 բիթով անել դեպի աջ։ Տեսեք ինչ ա կատարվում։ Այս մի բիթը ստեղից կջնջվի, և այստեղ սկզբից իրականում սրանք չկան արդեն ստեղ, կգրվի 1։ Այսինքն, երբ որ մենք թիվը ինչ-որ բիթով տեղաշարժում ենք աջ, աջ կողմից, այսինքն բիթի թվի ամենասկզբից, ջնջվում են ինչ-որ քանակով բիթեր, և դիմացի մասից գրվում են այնքան քանակով մեկեր, ինչքան որ դուրս էին թռել դիապազոնից։
կգնենք օրինակի վրա, տեսեք, եթե մենք ունեինք այս օպերանդը, չէ, արդեն, հիմա ես փորձում եմ նրան 1 բիթով հաշտանել, տեսեք, այս բիթը կթռնի, չէ, այս բիթը աչք կթռնի դուրս, չէ, այս բիթը կգամ մի հատ այս կոմ ու դիմացիս կգրենք մեկ, այսքան ստացվանք ինչ-որ լրը ուրիշ տիպ ստացանք, այսքան այս եղանակով տեղաշարժ բիթային դեպի աչ ստացվեց, այսինքն ձախ կողմից մեկ ենք գրում, երբ որ տեղաշարժում ենք դեպի աչ. Եկեք գնանք առաջ, տեսեք Գյուղ ջան, ստեղ գրված է ինչ-որ արտահայտություն, տեսեք ունենք 9, 10, 11 տողեր, ինչ-որ փոփոխականներ ունենք, որոնց արժեքներ են տվել, և տեսեք, սա կարճ տարբերակ է տրամաբանական գործողության մեջ ինչ-որ պայման ստուգելու, տեսեք ինչ եղանակով է ստեղ կատարվում գործողությունները, այսինքն ստեղ շատ կարևոր է գործողությունների հերթականությունը, տեսեք կատարվում է այս գործողությունը, կատարվում է այս գործողությունը, ինքը ներքին համակարգում դարպ ստուգում է, կարող այս իմ թիվը 0 է, չէ, այս փոփոխականս, այդ գործողությունը ընդհանրապես չի կատարվի, կատարվում է այս գործողությունը, նոր կատարվում է այս գործողությունը, այսինքն սա գործողությունների հերթականությունն է, տեսեք մի հատ ևս շատ կարևոր բան, եթե սա true է, ենթադրենք, սա false է, եթե տեսավ սա false է, այս գործողությունը չի կատարվում, ընդհանրապես սա ինքը իրականում ստուգվում է, բայց այսինքն ավելի ցածր մոգորդակում, եթե մենք նայում ենք, այս գործողությունը երբ որ կատարվեց, եթե սա false է եղավ, այլ արդեն անիմաստ է, որ ինքը այս բլոկ մտնելու, այսինքն այս բլոկը չի նայում ընդհանրապես, ինքը իրեն չի հետաքրքրում, ինքը միանգամից գիտի, որ արդեն պետք է գնա else, հա, եթե մենք պահում ենք, տեսեք, կեք դեբագ անենք, տեսնենք, եթե մենք պահում ենք բանի վրա, չէ, տեսնում ենք, ունենում ենք արժեքները, բայց ենթադրենք եկեք փոխենք ստեղ արժեքը, եկեք այսպես անեմ, օրինակ ստեղ գրեմ 0, ստեղ գրեմ 6, մեկ ենթադրենք, իրական մել իրնորից գուշասնեմ, մեջը մի փոխեք ընդհանրապես ոչինչ, չոր պայմանի կամ չոր կոդի մեջ, փոխեք փոփոխականի մեջ, այսքան որ ես չոր բան եմ ցույց տալիս, այս պահին տեսեք, եթե մենք գնանք առաջ, նայելում չէ, ստեղ ունենալու եմ false, ինքը իրականում տեսեք, ես ստեղ ունեմ true, բայց ինքը տեսավ, որ ստեղ false է, ինքը էլ չի փորձելու արդեն համեմատություն անի, տեսեք, ինքն անգամ դառնալու է false, այսինքն դա ավելի օպտիմալ է, պատկերացեք, եթե ես ստեղ ունենամ մի քանի հատ ինչ-որ պայմաններ, այսպես, ինչ-որ մի բան եմ գրած, որս օրինակ հավասար search true, ենթադրենք ինչ-որ sense մի բան, եվ այլն, այսպես sense գործողություններ, եվ այլն, sense շարունակ, այսինքն ոչ օպտիմալ կլիներ, եթե ինքը բոլորի բլոկները ստուգեր, չէ՞, այսքան end պայմանի դեպքում, եթե մի հատ եղը false, էլ արդեն անիմաստ է նայել ընդհանուր արտահայտությունը, որտեղ մենք գիտենք, որ արդեն ինքը false է, նույնքեպ ստեղ ևս ինչ-որ մի հատ օրինակ է, տեսեք, առաջինը
Այն նորից ինչ-որ մեծ եղանակով, չէ, ինչ-որ ստուգվեց, ինչ-որ եղանակով ստուգվեց, նորից, բայց այս դեպքում, տեսեք, եթե այս բոլորը true լինեն, վերջինը լինի false, չէ, այսինքն բոլորը ստուգելու են, որ հասնի ամենը վերջինին, այսինքն այդ դեպքում, եթե ինքը նայելով գնում է, թե true, sense գնաց true, կհասնում ամենը վերջին, եթե տեսա false, նոր չի կատարելու գործողությունը. Տարբերություն կա արագության առումով, տեսեք, սենց տարբերություն կա, եթե S սկզբից գրած հետո S, թե հակառակը, այս ունի, տարբերություն կա իրենց մեջ, այսինքն այս դեպքում շատ ավելի դանդաղ է ստուգվելու, քան այս դեպքում, որտեղ այս դեպքում, եթե մենք տեսնում ենք միանգամից false-ը, մենք գալիս ենք ստեղ։ Իսկ այս դեպքում, եթե մենք տեսնում ենք սա true-ը, ինչ որ sense true-ներ են եւ ամենավերջինը false-ը, մենք նոր ամենավերջինի վրա իմանում ենք, որ պետք է գանք մտնենք else block-ի մեջ։ Այսինքն, կա նաեւ շատ կարևոր է ճիշտ տրամաբանական գործողությունների հերթականություն անել, թե որից հետո որ պայմանը ստուգեմ։ Եկեք նայենք Գալ-Ռոման դե Մորգանի թեորեմ, տեսեք, որը ենթադրում է սենց մի բան շատ կարևոր այսի ու պետք է հանգիր իմանաք, տեսեք, կան այս կարգի 8-հատ արտահայտություններ, 8-հատ արտահայտություններ ունենք, ամեն մի արտահայտությունը ունի իրան համարժեք էկվիվալենտ արտահայտություն, այսինքն, եթե ունենք մենք ժեղտում A եւ ժեղտում B, նրան համապատասխան գործողությունը դա ժեղտում, ընդհանուր ժեղտում A կամ B-ն է, տեսեք, եթե ես փակագծերը բացեմ, ու գրեմ հավասարը, ժեղտում, հերթով փակագծերը բացում եմ, A ժեղտում N, ես գրեցի կոպիտ եղանակով, այսինքն այս արտահայտությունը դառնում է սենց, այս արտահայտությունը ես կարող եմ փոխել այսրան, նույն եղանակով, տեսեք, շեղտում A և B, դետի նույննա, որ ես նորից կերեմ ժեղտում A, ժեղտում, ժեղտում, ժեղտում B, ենք իրեր համարժեք են, սա փոխվելու դառնալու N, ժեղտում, ժեղտում B-ն, դանուն B-ն, խիանում բեն, քանի որ եթե սա ժեղտում բեյա, չէ, այսինքն եթե ինչ-որ արտահայտություն թրույա, ես նրան ժեղտեմ կլինի ֆոլս, եթե ես նրան նորի ժեղտեմ, նա կլինի թրու, չէ, այսինքն սա էլ համարժեքը ժեղտում A, and մենք ստացանք նույնս արտահայտությունը, ժեղտում, ժեղտում A-ն, նույն A-ն, ժեղտում, ժեղտում թրուն, նույն թրուն, այսինքն, եթե ես կենտ քանակով անգամ ժխտեմ նույն արտահայտությունը, ես կստանամ նույն արտահայտությունը, զույգ քանակով եթե ժխտեմ, կստանամ արդեն ուրիշ արտահայտություն, չէ՞, տեսեք, եթե ես ունեմ 3 անգամ ժխտում, չէ՞, եթե ես ունեմ 3 անգամ ժխտած true արտահայտությունը, ինչ կստանամ, false, չէ՞, այսինքն, եթե ես կենտ քանակով եմ ժխտում ինչ-որ արտահայտություն, իմ մոտ արտահայտության արժեքը փոխվում է, եթե զույգ քանակով եմ ժխտում, չի փոխվում, հեշտ հիշելու ձև, նույն ձև այս մնացած արտահայտությունները, այսի կոչվա դե Մորգանի թեորեմ, սրանք շատ կարևոր են, եթե նորից ինչ-որ չի դա մաթեմատիկայից անցել եք, կարող իմանաք, հիմա եկեք մետ օրինակ, տեսեք, 24-րդ տողում հայտարարել ենք մետ բուլ տիպի A փոփոխական, նրան վերագրենք true արժեք, և 26-րդ տողում բուլ տիպի B փոփոխականին false արժեք, և տեսեք, 28-րդ տողում ստուգել ենք հետևել պայմանը, եթե ժխտում A-ն տրամաբանական կամ գործողություն, ժխտում B,
edekum tot opp i ekranen heter vel artøytutsjonen. Æsinken, etter kjist av rommen S og S artøytutsjonen er den unnenskje. Statsfett etter. Æsken til S artøytutsjonen tanner troja tot opp i ekranen S-i. Akkarak det punk, tot opp i S mi artøytutsjonen. Հիմա տեսեք, մյուսում, նույն կերպ, if, ժխտում և ընդհանուր, են տեսեք, բակագծերի մեջ վերցրած։ Եթե ճիշտ է, տոտոպիսը, հակառակ դեպքում նորից տոտոպիսը։ Հիմա եկեք, եթե աշխատենք, տեսեք, մենք ստանանք, որ իրանք մեկը համարժեք են։ True, true, եթե եկեք եսպես սարքյան խորս։ True, true. Այմ առատության աժեքը չի փոխվի, այսինքն բոլոր դեպքերում ինքը նույնն է։ Միշտ նույն բանն եմ ստանում, այսինքն S արտահայտությունը, S արտահայտությունը ընդհանրապես անում են նույն բանը։ Դեսեք, սա փոքր օրինակ, ինչ-որ օրինակ։ Որտես եք ունենք string ինչ-որ տեքստ, որի ներմուծում ենք և ուզում ենք հաշվել A սիմվոլների քանակը, թե քանի հատ A սիմվոլ կա տեքստի մեջ։ Դեսեք, մեր սորական for cycle-ով արդեն ասել եմ չէ, որ string-ը չառայի զանգված է, մենք կարող ենք արդեն տեքստին դիմել նրա length property-ի միջոցով։ Եվ մեր պայման ստուգել, if, տեսեք, text in հավասար A, չէ, ասենք թե մեծացնի counter-ը։ Ու նայեք, եթե մենք այս օրինակը բանանենք, ենք ասենք ինչ-որ բան անել, ենք text, ենք թե ենթադրենք, փոքրա, ենթադրենք 8-ից։ Իսկ են ինչ այս դեպքում լինելու, որ այս երկու պայմանները պետք է պարտադիր բավարարվեն, չէ։ Այսքան եթե ես գրեմ սենց մի բան, անգամից կունենամ true, թե մայդ ես գրեմ այդ մի բան, զրոք ստանամ, ուղի, քանի որ ընդհանրապես այս պայմանի մեջ չմտավ, չէ, դե դեպակ անենք, եկեք գնանք առաջ, ինչում բան անեմ, տեսեք գալու աստեղ, ոնց հայտնելու, առաջինը չէ, false, և տեսեք ընդհանրապես սա false, չէ, 16, բայց ինձ անթաց ստուգելու է սա, քանի որ մենք for cycle-ի մեջ ենք։ Տեսեք, ամեն անգամ մենք ցանկ տեղերով փոխենք, շատ ավելի արագ էֆեկտիվ կլինի։ Կոնկրետ այս օրինակի վրա էֆեկտիվ չի լինի ընդհանրապես։ Քանի որ փոքր ծրագիրը մեծ ծրագրի դեպքում կապ ունի, թե որ պայմանից հետո որն ենք գրում։ Նույն ձև կամ կարող ենք ստեղ կամ անել, չէ, այսինքն կամ կլինի, եթե գործողություններից գոնե մեկը true-ը, որ կմտնենք այս պայմանի մեջ։ Այս փոքր օրինակ, և սրանք էլ բոլոր տրամաբանական գործողություններն են։ Առաջինը կոնյուկցիա, չէ, true and true, true, true and false, false, false and false, false, false and true, true, false and false, false, տեսեք, ոնց կարող եք շատ հեշտ հիշել, տեսեք, եթե true-ն 0 արժեքն է, եթե true-ն 1 արժեքն է, այսքը գրենք սա true-ն հավասարը 1, false-ը հավասարը 0, տեսեք, տրամաբանական և գործողությունը շատ նմանը բազմապատմանը, այսինքն 1 անգամ 1 կլինի 1, 1 անգամ 0 կլինի 0, 0 անգամ 0, 0, 0 անգամ 1 կլինի 1. Կամ գործողությունը կարող եք նմանացնել գումարմանը, այսինքն տեսեք, ենթադրելով են, որ 1 պլուս 1-ը 1 է ուղղակի։ Այսինքն 1 պլուս 1, 1, 1 պլուս 0, 1, 0 պլուս 0, 0 և 0 պլուս 1, նորից 1։ Նմանացնեք, այսինքն մոտավոր։
Նրանց համար չեմ ասի արդեն, որտեվ այդ շատ մի քիչ ավելի ուշ ձև է։ Այսինքն, եթե փորձենք ինչ-որ մաթեմատիկան կա գործողության հետ համատենք, չի ստացվի, որտեվ այդտեղ լավ ուրիշ տրամադրությունն է։ Երկու հատ ճիշտը տալիս է սխալ։ Այսինքն, այդտեղ կլինի սենց, եթե նորից է գումարման գործողություն լինի, այն դեպքում 1 + 1-ը 0-ը չէ, կլինի 1 + 1 0, 1 + 0 1, 0 + 0 0 եւ 0 + 1 1։ Այսինքն սա շատ ավելի նման է գումարման գործողության, քան սա։ Եվ շղթումն է կարող է տեսեք 0-ի շղթումը 1, 1-ի շղթումը 0։ Չոր այդ կերպով, այսինքն կարող եք, եթե չեք հիշում նույնիսկ, չոր այդ եղանակով կարող եք դες հեշտ հիշեցնել։ Սա ավելի շատ նման է բազմապատման, այս երկուսի ինչ-որ գումարման։ Այսօր այսքանը, տնայիններ կտամ անցած դասից ու այս դասից արդեն, մոտավոր մի երևի 8 հատի կարգի կամ 10 հատի կարգի, կաշխատեմ մի փոքր դժվարացնել խնդիրները, տնային անողները աշխատում, ոնց որ շատ անում են, ոնց հասկանում եմ, աշխատեք բոլորը տանեք, Armbrain-ի էջում մտեք, այնտեղ կա ստեղ տնայինները գցած։ Դե ինչու մի հարց չի ստացվում, աշխատեք ինձ գրեք, հարցրեք, լուբոյ հարցի կպատասխանեմ։ Դժվար խնդիր չեմ դնում, խի, քանի դեռ ինչ-որ քիչ մարդիկ են անում, ես անհատական իրենց կտամ էլի, ով որ անում է տնային, իրենց դժվար խնդիր կտամ անհատական, իսկ ինձ դեռ այսքան արեք այս տնայինները, ընթացքում կերևա։ Ով էլ անում է, աշխատեք, ինձ անեք, որ հիմնականում անեք էլի տնայինները, սա ամեն դասին ասում եմ։ Եթե չի ստացվում, Facebook-ով ուղարկեք, չգիտեմ, միական չի, այս կարևորը անեք։ Դե ինչու՞ բան չեք հասկացել, վիդեոն նայեք նորից կամ ինձ հարցրեք, ինչու՞ ինչ-որ բան պարզ չի ձեզ։ Մյուս դասից արդեն մի փոքր փորձեմ խոսալ ավելի խորը բաներից, արդեն քիչ-քիչ մոտենալու ենք OP-ին, այսինքն արդեն դիտարկելու ենք ամեն ինչը որպես օբյեկտներ, շատ ավելի խորն է, այսինքն ես ամեն ինչը շատ ավելի հեշտ է, փորձեք կրկնեք ես ամեն ինչը, եթե ինչ-որ բան ուզում եք կարդալ, ինչ-որ բան, այս պահին Microsoft-ի դոկումենտացիան շատ հարմար է, կամ նույնիսկ եթե ինչ-որ բան հարց է լինում, նույնիսկ ինտերնետով կարող եք շատ հանգիստ պոյս կանել, մտով նյութը շատ-շատ է այս պահին ինտերնետում։ Մյուս դասին հա կխոսանք, մի փոքր կխոսամ երևի հիպից ու ստեկից, այսինքն մի փոքր չէ, շատ ավելի խորը կխոսամ հիպից ու ստեկից, դա շատ կարևոր է, որ պատկերացնեք, թե հիշողության մեջ որ փոփոխականը իրան ոնց է պահում, այսինքն որ տիպի փոփոխականը իրան ոնց է պահում ընդհանրապես։ Ինչով օբյեկտներն անցնելը կարծում եմ էդիկ ասեմ նոր, նոր կանցնենք հենց OP-ին, այսինքն դա լա OP-ը ինչ-որ մասը որ հասկանաք։ Սուրվա համար այսքանը, ինչ նոր հանդիպումներ, ցտեսություն։